Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, մի խոսքով, գնացինք առաջ. Այս քարտուղարուհին տնորենին մոտիկանում ասում է, պարոն տնորեն, երկու հատ նորություն ունեմ, մեկը լավ, մեկը վատ, որից սկսեմ, ասում է, հլը լավից սկսի, ասում է, դուք անպտղությամբ չեք տառապում. Այս հայն ու ճապոնացին կրվում են իրար հետ, թե հին ժամանակներում որ ազգն ավելի զարգացած եղել, բան ես ճապոնացին տանում է հային ճապոնիա, մի երկու մետր փորում է ու ասում է տենում ես լարեր, ասում է հա, ասում է 400 տարի առաջվա հեռախոսի գծեր են եղել, այդ ժամանակ մենք արդեն հեռախոս ենք ունեցել, ջոգում ես, ես հայը վերցում ես ճապոնացում դերում է Հայաստան, մի երեք մետր փորում է ասում ես լարերը տենում ես, ասում է չէ, դա լար չկա, ի՞նչ լար տենում, ասում է որովհետև այդ վաղ մենք արդեն սոտվի ունեինք, ապեր։ Մեկը զանգում ասում է ալո բարև ձեզ, Վաչոն տանն է, ասում է ոչ տանը չի, որ գա ինչ փոխանցեմ, ասում է 5000 դրամ փոխանցեք, ասեք հովոն ա տվել։ Մքիթ բաժանելու ժամանակ հայը վրացին ռուսը գնում են քիթ ստանալու, ես վրացուն հարցնում են ինչ քիթ ես ուզում, ես ասում եմ դեմնա նորմալ քիթ էլի, տալիս են, ես ռուսին են հարցնում դու ինչ քիթ ես ուզում, ասում եմ դե փոքր քիթիկ դու էլի, մտա փոքր քիթիկ սրան են տալիս, ես հայը հարցնում ապեր էդի ձերի է, ասում են հա, ասում ապեր դե բոլ բոլ դու։ Ես կնիկը մարդուն ասում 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 որը սիրասներիտ հետևից ես վազում, դավաճան ես, մարդը վրում ասում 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 է մեր հայատի շունն էլ ավտոների հետևից է վազում, բայց ոչ չի նստում քշիտ։ Ես մարդը գործից գալիս է տուն, տենում է տները հավաքած, ճաշեփած, ու բորկա արած, սաղ տեղը տեղին ասում այ կնիկ չի ասկցե, ես կավա Facebook-ում քեզի բլոկ են արե։ Ես երեխեն մորը ասում եմ, ման, որ պապան գա ասեմ, ասում է ինչ ասես, ասում է դեմ մարդում ասին, որ եկավ մետում ու գնաց, ասում է լսի, որ պապատ ամեն օր ին մոտա, այդ մարդու խիչ ասիր, հմի այդ խեղշ մարդը կեր ժամով եկավ գնաց, պտի հորդ ասես։ Ես մարդը տուն է գալիս, ոչ իմ կնիկը փաթաթվում պաչում ասում է, ով, այ ով, արի այսօր գնանք ռեստորան էլի, ասում է լավ չես աղջի, ինչ ռեստորան, ասում է հա դե մեր ամուսնության 10 տարին է լրացել, չգնանք, ասում աղջի փող չունեմ, ասում է ոչինչ, ես քանի տարի է հավաքում եմ փող, ես հենց այս օրվա համար, ասում աղջի կաստում չունեմ հագնեմ, ասում է ոչինչ, ընկերուհուս մարդուց վեկալել եմ կաստում շրվար գալիս դուքը, ասում է բա դու շոր ունես, ասում է հա, ասել եմ որ իմ համար կարի արդեն պատրաստ է, հեսա գնամ գվերսնեմ։ Վերջը վերցում են, հակնվում են, բան, գնում են ռեստորան, ես շվեցարի դուռը բացում, արա ով ջան պրիվետ, ինչ կա, բան, ես աշկո բունքով վրոդի սուս էլի կնգաս հետ եմ, բան, ես աֆիցանտն եմ մոտենում, ասում եմ ովա ջան ցավը տանեմ, էլի սկիզբ են քո սիրած գինիով ենք, ես սկսում, արա էլի ես աշկո բունքով վրոդի սուս էլի կնգաս հետ եմ, բան, մեկ էլ ես պարուհին ա գալի, պաչում ես ովային, ասում եմ կյանք ես, բայց էլ ոնց ա շուտ ես եկել, ես կնիկը գժվում ա ոբշում, կելում չափալախում ես ովային, ոբշում հլում ա դուս, ովան հետևից գժված վազելով հլում ա դուս, բան, զեն ա տալի, մեկել ես կնիկը գոր գրալով ասում ա, ես քեզ այդքան սիրում վստահում էի, այդ տականք, դու ինձ խափեցիր, հա, վերջը խափեցիր, մեկ ես ռեստորանի դեմի կանգնած տաքսիներից մեկից շոֆերը գլուխը պատու հանիս անում ա դուս, ասում ա ով ջան, այսօրվա կպցրածը տարա ես ինչ լրփի ծնունդ ապեր։ Մի խոսքով այսքան է, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։